Հազարվական ռադիո եթերում դուք դիտում կամ լսում եք ռադիո առողջարանը, բարև ձեզ, ես Տաթև Արաքելյանն եմ։ Այս հաղորդման ընթացքում հյուրընկալել եմ մատնահարդար Մերի Արաքելյանին։ Շնորհակալություն, որ մեզ մոտ եք։ Վստահաբար կարող ենք ասել, որ ընդհանուր առմամբ մեր մատների, ոտքերի և ելունքների, այսպես ասած, խնամքը վաղուց արդեն էսթետիկ հարց չի, որ լուծում են, և սրանք արդեն շատ երկար ժամանակ է, ուրախություն մեզ նաև առողջության տիրույթում են, քանզի շատ լավ ենք հասկանում, որ ցանկացած փոքրիկ անգամ սխալ կարող է իսկապես առողջության համար երբեմն նաև անդառնալի այսպես հետևանքներ ունենալ, հա։ Ուստի այս հարցը այսպես կարևորելով, ուզում եմ խոսենք մեր ելունքների առողջության մասին, ու մի քանի այսպես տարած և հետաքրքրող մեր ռադիոլսողներին հարցեր, որոնք այս պահին կբարձրաձայնենք։ Շնորհակալություն, լսում եմ։ Երևի թե ամենաառաջինը սկսենք մեր ձերքերի խնամքից, հա։ Առջևում շուտով արդեն ցուրտ եղանակ է, և գիտենք, որ այս եղանակը առավել այսպես ուշադրություն է պահանջում, հա, մաշկի համար, ինչու ոչ նաև եղունքների համար։ Ինչպեսի խորհուրդներ կառանձնացնենք։ Ինչպես տարվա բոլոր եղանակներին, այնպես էլ աշունը պահանջում է յուրահատուկ խնամք, աշնան ու ձմռանը ավելի ենք ուշադրություն դարձնում աշի և եղունքների խնամքի համար, որովհետև ամռանը ճարպագեղձերը ավելի շատ են լինում, մեր մաշկը չի չորանում, բնականաբար աշնան օգտագործում ենք ավելի շատ քսուկներ, Խոնավացնող քսուկներ, որոնց մեջ կպարունակեն AHA և BHA տարերը, որոնք ավելի լավ են մաշկի համար, ու եղունգների հարցում կասեի, որ ավելի շատ օգտագործեն վիտամիններ, սննդակարգը, օրվա սննդակարգը այնպես ձևակերպել, որ լինի մեջը շատ վիտամիններ և հակաօքսիդանտներ օգտագործեն, ձկան յուղ ավելի շատ, որոնք շատերս չենք սիրում այդ ձկան յուղը բնականաբար, բայց դրանց սիրում են մաշկում եղունգները, ոչինչ, որ մենք չենք սիրում։ Հա, շատ կարևոր է իհարկե եղունգների համար, օգտագործում ենք պարաֆինաթերապիա, որոնք մաշկին ավելի շատ գեղեցիկ տեսք է հաղորդում, ու մաշկը ավելի խոնավ է պահում մի որոշ ժամանակ։ Եթե ես այնպիսի, այսպես ասած, հաճախորդ եմ, հա, ով իսկապես շատ մեծ ուշադրություն է դարձնում ձերքերի, ոչ միայն ձերքերի, հա, մաշկի խնամքին, և գալիս է մատնահարդարման, ինչից ենք սկսում այս եղանակին, այսինքն հաճախորդը մոտենալով մասնագետին, ինչպիսի չակերտավոր ասած պահանջներ պիտի ունենա, հա, որպիսի ամբողջական առողջ ձևով կազմակերպի ամբողջ ընթացքը։ Սկզբի սկսում ենք մատներից, իհարկե, բնականաբար, եղունգները մշակելուց հետո անցնում ենք մաշկին, կսում ենք յուղ, կուտիկուլաների համար նախատեսված յուղ, ու այնուհետև անցնում ենք կրեմին, սկսում ենք խոնավացնող կրեմներ, ու եթե հաճախորդը կցանկանա կամ զգում եք այդ պահին մաշկը կարիք ունի պարաֆինաթերապիայի, առաջարկում եք պարաֆինաթերապիա կատարել, ու այնուհետև դրանից հետո մի որոշ ժամանակ հաճախորդը շատ հանգիստ է լինում մաշկի հարցում։ Շատ հաճախորդներ ասում են, որ շատ լավ է իրանց մաշկի համար, օգտակար է դա։ Ես մեր բոլոր ռադիոլսողներին տեղեկացնեմ, որ ծրուցակցիս հետ կապ հաստատելու համար գործում է 077 77 33 80 հեռախոսահամարը, և ուզում եմ հիմա մի փոքր ավելի շատ խոսենք այս թերապիայի մասին, որը դուք նշեցիք, ինչ էր ինձ ներկայացնում, ինչպիսի պարբերականությամբ կարելի է կատարել, ինչ է տալիս սա մաշկին, արդյոք ունենք հակացություններ այս դեպքում թե ոչ, և այլն։ Ոչ, պարաֆինացված թերապիան ընդհանրապես հակացություն չունի, անգամ դրան կատարում են հղիներին, հղիներին երևակայի խորհուրդ տալիս, որ կատարեն։ Պարաֆինաթերապիան ինքը մոմ է, որ մաշկը մի 10-15 րոպե ինքը պարաֆինայի մեջ ենք պահում, ու հետո նրանից հետո հանում ենք ցելեֆան տոպրակի մեջ պահելով, մաշկը ավելի փափուկ է, ու հետո մասաժանելով իրան դա հանում ենք, այդ մոմը իր մատիկներով հանգիստ դուրս է գալիս, մահացած մաշկը այսպես նշեմ, հետը դուրս է գալիս, ու մաշկը ավելի է թարմ լինում, ու ավելի գեղեցիկ տեսք է տալիս։ Շատ լավ, սա նաև ոտքերի համար ենք օգտագործում։ Միանշանակ նշեմ առավել ևս ոտքերի հարցում, դա ոչ թե մենակ պիդիկյուր է, այլ հիգենիկ, ոչ թե կոսմետիկ միջոց է, այլ հիգենիկ միջոց է, որը պետք է հաճախակի կատարվի երկու շաբաթը մեկ, եթե ձերքերի դեպքում է կարող եք տան պայմաններում խնամել դիմակներով, խոնավեցնող կրեմներով, ոտքի դեպքում չեմ կարող ասել տանը կարող են անել, պետք է հաճախեն սպասարկման սրահներ, որտեղ մասնագետները ավելի խելացի ձևով կարող են որոշել ոտնաթաթն ու կրունկները։ Ոտնաթաթի դեպքում մշակելուց հաճախորդները սովորաբար իրենք են մշակում իրենց ոտնաթաթերը, և սխալ խարտոցելուց առաջանում են ներաճեր։
Ու դրանից հետո ելնելով առաջանում են հիվանդություններ, որոնք արդեն դիմում են պաթոլոգներին։ Իսկ մատնահարդարի տիրույթից դուրս են գալիս։ Այո, հա, չենք հասցնում, էլի այդ դեֆեկտը վերացնենք, այսպես ասած, այդ հիվա հետո վերաածվում հիվանդության։ Իսկ եթե ժամանակի ընթացքում երկու շաբաթը մեկ գոնե հաճախեն սրահներ, որտեղ կաշխատեն մասնագետների իրենց ոտքերի հետ, նման խնդիրներից զերծ կմնանք։ Շատ լավ, այ հիմա ուզում նաև ոտքերի խնամքից խոսել, որովհետև մենք այսպես մտածում ենք, որ եթե դրանք չեն երևում, մասնավորապես հիմա արդեն սկսել ենք փափկոշիկի, այսպես ասած, օգտագործումը, կարելի է նույնիսկ չմտածել այս մասին, քանի որ դա արդեն չեն երևում, հա, բայց դուք արդեն ի ձեր խոսքում նշեցիք, որ սա բացառապես, այսպես ասած, էսթետիկ հարց չի լուծում, այստեղ նաև առողջական լուրջ խնդիրներ կարող են առաջանալ, արդեն մեկը նշեցինք, եթե դրանք չեն մշակվել մասնագետի կողմից։ Մի փոքր ավելի բաց խոսենք ոտնաթաթի և կրունկների առողջության և դրանց, այսպես ասած, մաշկի խնամքի մասին, որոնց պետք է հիմա մեր ռադիոլոսող ռադիոդիտող ավելի շատ լինի։ Նաև ոտքերի դեպքում էլ կարող ենք ավելի շատ այդ պարաֆինացված թերապիաները կատարել, քանի որ ոտնաթաթը ինքը ավելի շատ կոշիկի մեջ խոնավանում է։ Ու դրանից առաջանում է շատ-շատերի մոտ, շատ ենք հանդիպել, հենց ձեր ասած, որ ասում են ձմեռալ չխնամենք, չհետևենք, նասկի ենք հագնելու կոշիկ ենք անցնելու և այլը, և այլը, չի երևում, էդի շատ սխալ մեթոդա, դրանից ոտքերի մատների արանքներում, մանրակրկիտ շեշտեմ, սունկ են առաջանում, մաշկի մաշկը սկսում է ինքն իրանով փոփոխվել, այսինքն դա ինչի արդյունքն է, ճիշտ չխնամելու, վիտամիններ չստանալու, քսուկներ չօգտագործելու և խոնավացնող քսուկների մասին է դա խոսքը։ Կխնդրեի հաճախորդների մեծ մասը հենց բոլորը օգտագործեն երեկոյան խոնավեցնող կրեմեր, երբ որ մշակում ենք մեր ոտները, ոտնաթաթում կրունկները, անպայման խոնավեցնող կրեմները պետք է օգտագործեն, եթե չեն հաճախում գոնե սրահներ, գոնե իրենց հիգիենան տանը պահպանեն։ Այստեղ մի այլ ծայրահեղության մասին էլ եմ ուզում խոսենք, մեզանում այսքան շատ մեծ տարածում գտած գելակերը, շելակերը, հա, սրանք նաև ոտնաթաթի դեպքում օգտագործվում են փակ կոշիկի մեջ, որքանով է վտանգավոր կամ անվտանգ փակ կոշիկի մեջ սրանց օգտագործումը։ Նշեմ, փակ լինի թե բաց լինի ամբրանը, գելակը իրան ժամանակ ունի, եթե թողնում ենք մի քիչ երկարումա, բնականաբար մեր կոշիկների մեջ մենք ենք բնավորություն ունենք, հագնենք քիփ, հնարավորինս կոմպակտ, ու երևակայի վնասվում են մեծ մատերը, թամատ, քանի որ մեր կոշիկները սխվում ա, ժամանակի ընթացքում էլ չեն հանում գելակը, ասում են դե լավ ա մնացել, չի վնասվել, մի քիչ էլ երկար պահեմ, երբ որ արդեն մոտենում են մասնագետների մոտ, մենք գելակը հեռացնելուց հետո արդեն տեսնում ենք, որ եղունգները վնասված ա, այսինքն ինչ օդ ա անցել եղունգների տակ, բնականաբար մենք մեր միջոցներով առաջարկում ենք օգտագործել Չայնևից Երևայի մասը, որը հիմա տարածված յուղ է ու շատ-շատ օգուտ է տալիս մարդկանց, միջև խորհրդանք հասնել պաթոլոգների մոտ, դե կհեռացնեն եղունգը, այո, բայց այն, որ տեսնում ենք հլը, որ շատ չի խորացել այդ հիվանդությունը, շատ չի վնասել, այսպես ասած, եղունգը, փորձում ենք բուժենք մեր միջոցներով, ավելի լավ ա հաճախակի հետ էլ դա կապ չունի, կլինի ամառը թե ձմռանը, հաճախորդներ շատ կան, որ ձմռանը ինչու ոչ, նաև խնամում են իրենց ոտքերը, դա գեղեցիկ է նաև աչքի համար, ոչ թե մենակ կոսմետիկ տեսք է տալիս, առողջություն էլ ա դա մարդու համար, կարևոր բան է, ես չգիտեմ, խնամում ենք ոտքերը ամեն անգամ, ամեն ամիս, իսկ եթե գելակ չկատարենք, բնականաբար չենք էլ խնամի, կասենք դե նորմալ ա, ոչ մի բան չկա, բայց պարտադիր պայման, որ ամեն ամիս դուք հաճախենք գեղեցկության սրահներ, այնտեղ մանրակրկիտ խնամում են։ Շատ լավ, եվս մեկ անգամ հիշեցնեմ 077 77 33 80 հեռախոսահամարի մասին, արդեն նշեցիք, որ շատերը նախընտրում են ինքներուն կազմակերպել, հա, այս ամբողջ հիգենիկ և կոսմետիկ պրոցեդուրաները, բայց երբեմն կանգնում ենք նաև փաստի առաջ, թե
լավ, ինչից սկսել, ինչ ունենալ, ինչ է պետք եւ այլն։ Ես ուզում եմ որպես մասնագետ բարձ խորհուրդներ տանք այն բոլոր կանանց, ինչ ոչ նաեւ տղամարդկանց, ովքեր ուզում են սեփական ուժերով խնամել իրենց ձեռքերը, ոտքերը, ինչ պետք է ունենալ, ինչպիսի գործիքներ, առաջին անհրաժեշտության նյութեր պետք է ունենալ, որպեսզի հնարավորինս այսպես ճիշտ կազմակերպել։ Իհարկե, ինչքան էլ ուզենանք, չեն կարող մասնագետի նման կազմակերպել այս միջամտությունը, բայց այնուամենայնիվ հնարավորինս մոտ լինի, հա, այդ պրոֆեսիոնալ տարբերակին։ Տան պայմաններում այդքան էլ շատ, որ ասեմ, ինչ-որ բաներ անհրաժեշտ են, ոչ, բայց առաջնահերթ ձեռքի տակ ունենալով նարնջի փայտիկներ, կուտիկուլայի համար նախատեսված հատուկ ակցաներ, խարտոց, լակ, լաքահանող նյութ, կուտիկուլայի հապկացնող նյութ, դրանք բավարար են մինիմալ խնամքը պահպանելու համար։ Առաջին անհրաժեշտ նարնջի փայտիկներով, այո, կուտիկուլան շատ հանգիստ հետ ենք տանում, ու կուտիկուլայի համար նախատեսված ակցանով շատ զգուշությամբ հեռացնում են դրանք ու կուտիկուլային քսում ենք յուղ, հապկացնող յուղ։ Ու եթե կցանկանան, ինչու ոչ, թող լակ քսեն, սիրուն խնաված տեսք ունենալու համար, դե բնականաբար չեն կարող տան պայմաններում գերակտարել այն, ինչ իրանք են ուզում ստանալ, բայց մինիմալ գեղեցկությունը կարող են պահպանել։ Դուք նշեցիք ձեր խոսքում, որ այո, մենք սիրում ենք, երբ արդեն իսկ մասնագետներ լավ աշխատանքի արել, չի վնասվել, հա, կատարված աշխատանքը, մի փոքր ավելի երկար պահենք։ Ինչ ասել է երկար, երբ է համարվում երկարը, որոնք են նորմայի սահմանները, եւ եթե մենք պահպանել ենք նորմայից եւ այսպես ասած պահանջված, հա, ժամանակից ավելի երկար, ինչպիսի խնդիրներ կարող են առաջանալ մեզ մոտ։ Մեկն արդեն ընդգծեցիք, մի քանիսը եթե կան, դրանք եւս այսպես Գելակը կարելի է պահել 3 շաբաթ, մաքսիմում մի ամիս, մաքսիմում, բայց հաճախորդներ կա, որ գալիս են 2 ամիս պահած, եւ այդ դեպքում նշեմ բոլոր հաճախորդներին, որ ոչ թե իրենց դա օգուտ է, այլ վնաս է նոր աճող եղունգի վրա։ Երբ որ գելակը առաջ է գալիս, ինքը մի թեթև ներքև է կախվում, բնականաբար այդ ծանրությունը ազդում է նոր աճ առողջ եղունգի վրա։ Եվ այդտեղից ինչ է առաջանում, ճաքեր է առաջանում, արդեն իսկ առողջ եղունգը ինքը վնասվում է, չի կարող լիարժեք առողջ եղունգ աճել։ Իսկ որ ասում ենք ելակը վնասակար է եղունգի համար, նույնը նշեմ, որ այդ տա միֆեր է պրոստը, որ մարդկանց մեջ տարածված է, որ ելակը վնասում է, ես կասեի հակառակը, ելակը պաշտպանում է մեխանիկական աշխատանքներ կատարելուց, կատարելուց նաև, ու խորհուրդ է տրվում հղիներին, երբևիցե չի եղել, որ հղիներին հակացություն լինի գելակատարելուց, եթե չունեն հղիները առողջական խնդիրներ կամ օրինակ սպեցիֆիկ ինչ-որ ալերգիաներ, ինչ-որ խնդիրներ, չէ, ալերգիայի դեպքում էլ կարող են անել, բայց լավ գելակներով, լավ նյութերով։ Միշտ լուծում կա, հա։ Այո, լուծում կա, որովհետև գելակներ կա, որ իրանք քիմիա չեն պարունակում, բոլորը բնական նյութերով են, ու ալերգիա չի առաջացում։ Ունենք հաճախորդներ, որ ալերգիկ են, մենք գիտենք իրենց հետ ոնց աշխատել։ Ամեն դեպքում բոլորին խիստ անհրաժեշտության դեպքում կան անհատական մոտեցման տարբերակներ եւ բնականաբար, այո, ամեն հաճախորդ հետ իր ձևով ենք աշխատում, ինչը որ իր առողջությունը չի վնասի։ Նաև հակառակ այսպես ծայրահեղություններ ունենք անառումը, որ շատերը շատ հաճախ են հոգնում, հա, իրենց արդեն գույնից, տեսքից, եղունգների, եւ ավելի հաճախ են ուզում փոփոխության ենթարկել, եթե չեմ սխալվում, շատ հաճախ միջամտությունը եւս կարող է վնասակար լինել։ Ամենաշուտը երբ կարելի է հաջորդ այսպես այցը կազմակերպել մատնահդարի մոտ։ 14 օր հետո, ոչ շուտ։ Դա վնաս է եղունգների համար։ Ու մեկ է մի բան նշեմ, իհարկե մեր հաճախորդների մեջ շատ տարածված է, որ ասում են, գելակը սանեն, եղունգը շնչի։ Կանխեցիք հարցս։ Հա, չկա նման բան, ոչ գելակի տակ, ոչ առանց գելակի եղունգը չի շնչում, դրանք եղջերացված, եղունգը եղջերացված է, այսպես ասած, որոնք իրանք շնչելու տեղ չունեն, եղունգը շնչում է միայն կուտիկուլաների տակով, սնուցվում է այնտեղով։ Եթե չենք վնասում կուտիկուլան, չենք վնասում նոր աճած եղունգը, եղունգը բնականաբար չի վնասվում։ Իսկ վնասված եղունգի վրա լավ մասնագետը գելակ չի կատարում, կատարում է ամրեցում, այսինքն լամինացիա, նոր հետո գելակ։ Իսկ եթե նշում են, որ հանեն, մի քիչ հանգստանա, ինչու ոչ, ժամանակ առ ժամանակ կարող է եղունգները հանգստանալ, այն որ հոգնում են գույնից, հոգնում են տեսքից, ուզում են իրենց բնական տեսքն ունենա,
Այո, ժամանակ, ժամանակ կարող են թողնել ու այդ աճած աճող մասը, որ ասում են, դուրս գա, դա տևում է 100-ից 105 օր։ Միջև նոր եղոգը գալիս է հասնում ծայրին։ Շատ լավ, մեր այսպես մատնահարդարը երկու տարբերակ են առաջարկում մատնահարդարման համար, մեկը թաց, մեկը այսպես գործիքներով, հա, հաճախորդներ դնելի ծայրահեղ մի մասը սա է նախընտրում, մի մասը նա է նախընտրում, անվնաս լինելու այսպես տեսանկյունից, եթե նայենք, արդյոք սրանցից մեկը ավելի անվնաս է, քան մյուսը, թե պարզապես նախընտրության հարց է։ Չէ, նախընտրության հարց է, նայած մարդ ոնց է ցանկանում, մարդկա հենց ինքը ապարատից պրոստո խուսափում է, ոչ թե ինքը վնասվում է ձայնից, ֆրեզայի աշխատելու ձևից, կամ սովորը ինքը թաց չի սկայի, այսպես ասած։ Երևակայի մեծ մասը նշեմ մի քիչ դեռահասների մոտ է, հա, այդ խնդիրը, որ իրանք ուզում են թաց չի սկանել, այսպես ասած, իսկ հիմիկվա սերունդը իրանք արդեն լավ գիտեն ապարատային չի սկան ինչ է նշանակում, բնականաբար ապարատային չի սկան ավելի լավ է մաքրում, քան թաց չի սկան, թաց չի սկան չի կարող ապարատային չի սկայի խորությանը հասնել, ինչը որ ապարատով ենք մաքրում, բայց հարաբերական է։ Այսքան անվնասության խնդիր չունեն։ Բան չէ, աշխատելու ոճից է կախված։ Այո, չոր չիստկայի ժամանակ, երբ որ աշխատում ենք ապարատային չիստկայի, ապարատային չիստկայով, այսպես ասած, մասնագետը նայած ոնց է աշխատում, շատ դեպքեր ենք ունեցել, որ վնասել են եղունգը, առանձնացած է աճում, եղունգը ապարատային չիստկայով։ Այստեղ խնդիրը ճիշտ եմ հասկանում, որ ոչ թե մեթոդի մեջ է, այլ մասնագետի պրոֆեսիոնալիզմի միանշանակ, մասնագետի մեջ է։ Mm-hmm. Շատ դեպքեր ենք հանդիպում հենց մենք մեր աշխատանքի մեջ, եթե չասեմ շաբաթը 4-5 անգամ հանդիպում են, ավելի շատ ալինում, որ գալիս են վնասված եղուններով, այսինքն ինչ է նշանակում վնասված, երբ որ աճում է արդեն վնասված է, այսինքն իրանք չի սկայի ժամանակ, արդեն իսկ վնասել է, ու դրան կոպիտ ասած բուժում չունի։ Շատ դեպքեր եմ հանդիպում, որ չկա, եղունգը աճում է երկու մասով, իրարից լրիվ առանձնացած, արդեն իսկ կուցիկուլայի տակով, ոչ թե գալիս է նորը առանձնանում, աճելուց ինքը առանձին աճում։ Այսինքն հաղորդման սկզում նշածս այն միտքը, որ երբեմն անդառնալի խնդիրների կարող ենք հանդիպել, այո, կարող ենք, մասնագետի սխալ աշխատելու ոճից է դա, այո, բայց եթե հաճախում են նորմալ սրահներ, աշխատում են լավ մասնագետների հետ, հաստատ չեն հանդիպի նման դեպքերի։ Եվս մի շատ կարևոր հարց եմ ուզում անդառնալ՝ հիգիենան եւ արտահանումը։ Ես միշտ ասում եմ, որ ինձ համար, եթե այսպես անհատական նայելու լինեմ, ինձ համար ավելի ընդունելի է, երբ կատարված աշխատանքը փոքրինչ թերի է, քան կատարվել է ոչ ախտահանված կամ մասնակի կամ ոչ լիարժեք ախտահանված գործիքներով։ Սրան շատ մեծ ուշադրություն եմ ուզում դարձնենք հաղորդման ֆորմատի հետ, հենց թե կուզ ուղի համատական, քանզի ամենառաջինը մի վնասերի սկզբունքը, հա, պիտի այսպես որդեգրենք։ Հաճախորդը ինչի վրա պիտի ուշադրություն դարձնի, ինչպես կարող է ինքը վստահ լինել, որ իրեն սպասարկել են ամբողջությամբ ախտահանված նյութերով եւ գործիքներով։ Մենք գիտենք նաեւ, որ վերջերս նաեւ համացացում այդպես պատտվում էր մի գաղափար, որ երբեմն նույնիսկ այդ ինդիկատորները կարող են սխացույց տալ, հա, լավ, ինչպես կարող ենք հասկանալ, որ մեզ իսկապես ախտահանված գործիքներ են այդպես հրամցրել։ Նշեմ, մետաղական գործիքները, ինչու նաև ոչ ֆրեզաները, ախտահանվում են բժշկական ստանդարտների համապատասխան։ Ու սկզբից գործիքները տեղադրում ենք օպտիմաքս ուծույթի մեջ վահելով մի 15-20 րոպե, այնուհետև լվանում ենք հոսողջերի տակ շոտկայով, ու հետո թողնում ենք չորանա։ Դրանից հետո տեղափոխում ենք մեկանգամյա կրաֆ պակետների մեջ, հենց դեր ասած ինդիկատորները, որ վրա նշված ավանդակում, ու վերջնական չորացումը չորացնում ենք ավտոկլավ բետասի ախտահանիչով։ Հիմա հաճախորդների մեծ մասը ավելի գրագետ են, նշեմ, որ ու ավելի ուշադիր են, հենց որ կրաֆ պակետները բերում ենք, բացում ենք, փորձում ենք աշխատենք, իրանք աչքի տակով նայում են մեր ախտահանված գործիքների։ Չեմ հանդիպել նման բան, որ ախտահանումը ճիշտ չկատարվի, եթե հաճախորդը հասկանում է դրանից, ինքը տեսնում է, որ ինդիկատորը մինը փոխած է, եթե ոչ կասկածում է ինչ-որ մի հարցում, ինչու ոչ իրավունք ունի նշելու, որ բերեք մի կրաֆ պակետ, որ ախտահանված չէ, գործիքը տեղադրված չէ,
ու համեմատի, եթե կասկածանքներ ունի իհարկե, համեմատի ախտահանված գործիքների հետ, որպեսզի ավելի հանգիստ լինի։ Այսինքն այդ փաթեթը բացվում է, փաթեթը իրանց աչքի դեմ բացվում է, եւ ֆրեզան առանձին կրապակետի մեջ է լինում, եւ մեր ակցանն կրապակետի մեջ լինում, իրանց աչքի դեմը բացում են, տեղադրում են կապարատի վրա, սպիրտով մի հատ էլ իրանց աչքի դեմը նորից անց են կացնում ու սկսում աշխատանքը կատարել։ Շատ լավ, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ մեր տաղավարում լինելու, հաղորդմանը մասնակցելու և ինչու ոչ նաև շատ այսպես մանրակրկիտ ամեն բան բացատրելու համար։ Վստահ եմ, որ կարողացանք օգտակար լինել մեր ռադիոլսողներին, ռադիոդիտողներին, էլ ավելի ուշադիր լինել սեփական ձեռքերի ու ոտքերի խնամքին և ի վերջո հասկանալ, որ սա այո, միայն դիմացինի աչքը շոյելու, հա, խնդիր չի լուծում։ Այստեղ նաև շատ ավելի խորքային հարցեր պետք է դրված լինել, եւ մատնահարդարումը, ոտնահարդարումը արդեն վաղուց էսթետիկ հարցեր չէ, որ լուծում են։ Այո, իհարկե, դա պետք է ուշադրություն դարձնեն բոլորը, ոչ թե դիմացինի աչքի համար, նաև իրանք իրենց առողջության համար։ Դա էլի շեշտ եմ, կոսմետիկ միջոց չէ, դա ամենառաջինը հիգիենիկ միջամտություն է, որ պետք է բոլորը անեն։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ, երի ռադիոլսողներ, ռադիոդիտողներ, ձեզ ուզում եմ տեղեկացնել, որ այսօր հյուրընկալել էի մատնահատար Մերի Առաքելյանին, տեղեկացնել նաև, որ վերջինիս հետ կապ հաստատելու համար գործում է 077-77-33-80 հեռախոսահամարը։ Ես Աթավ Առաքելյանն եմ, շնորհակալ եմ շնորհակալության համար, կհանդիպենք նաև մյուս շաբաթ, ծտեսություն։